Շատ լավ, ես կարծում եմ արդեն ամեն ինչ պարզ է եւ կարելի է արդեն հրավիրել այսօրվա մեր առաջին հյուրին։ Եվ այսպես, այստեղ եմ ուզում հրավիրել մի աղջկա, ով վարդավարին ջրվելուց երբեք չի ասել մի հատ շնորհք, այ անշնորհք։ Այստեղ եմ ուզում ձեր բարձր ծափահարությունների ներքո հրավիրել սիրված, ճանաչված Ժոզե Մորինյոյից ավելի սկանդալային Լիլի Մորտո։ Եվ մի անգամից առաջին հարցը Լիլին, նախ բարի երեկո, բարի գալուստ Sport Club, Լիլի ջան, ու մի անգամից մի հատ հարց, որը հետաքրքիր է բոլորին, ոնչ է պրոստը կայֆերի մեջ է։ Մի անգամից առաջին հարցը, որ վստահեմ հետաքրքիր է բոլորին, ինչի դու դուրս եկար Women's Club-ից։ Տես տարախավարի հարցերը գնաց։ Դե նայ Գրիգ ջան, նախ ես չեմ դուրս եկել։ Աղջիկներն են մնացել։ Այդպես։ Ահա։ Եվ Դե նայ, քանի որ անառողջ մտնոլորտ էր, անթաց սաղիթ հետ վիճում էի, այդպես որոշեցի դուրս գամ։ Հաստատ Լիլի։ Հա, Գրիգ ջան, որ ասում եմ որոշել եմ, այդպես հա եղել է։ Որտե՞ղ մարդկասպես ուրիշ խոսակցություններ կա, որ դուրս ես եկել ուրիշ գործերի պատճառով, չէ, ասում եմ վիճել եմ, դուրս ենք եկել։ Ինչ է շարունակում։ Չհասկացա։ Ի՞նչն եք վիճել։ Նա եկել է վիճում, ասում է, չենք վիճել։ Վիճելով ես չեմ վիճել, ես չեմ վիճել ոչ մեկի հետ։ Չես հիշում, որ քեզ 4-րդ հարկից գցել եմ։ Դրա համար ես գնացի վիրատվեցի։ Լավ, ինչով ես հիմա զբաղվում, Լիլի։ Հիմա։ Հա, հենց հիմա չէ, ընդհանրապես։ Ինչով ուզեմ։ Օրինակ։ Իսկ արա լինի ինչով պոնչը ուզի։ Վաո։ Ինչով ուզեմ, օրինակ ինչ ես անում։ Ազատ ժամանակ եփել, ով է Լիլին։ Նարդի օրինակ, խաում ես։ Նարդի, հա, մեկ-մեկ որ գնում եմ տատիկի տուն։ Ահա։ Պապիկի հետ խաղում եմ։ Իսկ ինչի՞ ասի տատիկի տուն պապիկի հետ խաղալու։ Դե տունը միշտ կնոջն է լինում։ Այդ տղամարդկանց թվում է թե իրանցնա, բայց իրականում կանանց տունն է, էլի։ Բայց այն տղամարդկացը մենակ Նարդին է։ Դե հա, տամ մեջ կոնը Նարդին թող իրանցին։ Okay, ինչ սպորտով է զբաղվել Լիլի։ Սպորտով, ուրեմն փոքր ժամանակ գիմնաստիկա։ Ահա։ Փոքր տարիքով փոքր ժամանակ։ Փոքր, հա։ Հա։ Ահա։ Հետո։ Հետո մոտ 3 տարի ֆուտբոլ եմ խաղացել։ Ահա, մի րոպե, ֆուտբոլ։ Հա։ Մենք ծափարենք Լիլի մորտային ֆուտբոլ ապարապել, Նիվարքյան։ Ես ասում եմ, չի այստանում ֆուտբոլը սենց։ Որտեղ ես պարապել ֆուտբոլ, աղջիկների թիմ էր, թե տղերքի էր։ Չէ, աղջիկների թիմ էր։ Ահա։ Հետո պիտի արդեն մրցումների գնայինք։ Ինչ եղավ, հասկացաք, որ առանց գնդակ անհարմար ամեն դեպքում։ Դե մնացածին չգիտեմ, բայց ինձ հարմար էր էլի գնդակները։ Գրեք, բայց պատկերացնում ես, եթե Լիլին մնար ֆուտբոլի մեջ, հայկական ֆուտբոլի ինչ բոմբ կլիներ։ Այսինքն ֆուտբոլից ո՞նց է դուրս եկել Լիլին, գնդակները վերցել է, գնացել են, անկել չեն կարծա խաղալ։ Դա միջև հիմա մոտն է գնդակները։ Ասում ես հետո ինչ եղա։ Իսկ ի՞նչ դիրքում ես խաղացել Լիլի։ Որ դիրքում, դե ընդհանրապես ես սաղ դիրքերն եմ սիրում եմ, հիմա ի՞նչ։ Այդ ինչա կտարածում, երեխե կլնեք, պրոստը զբաղվում են իրար է։ Նայ դենքով դեպի ուրախոն։ Դրի բաղ մեսացի բոլոր դիրքերում խաղացա։ Այո, բոլոր դիրքերում գոր, խնդրեմ, դու այսօր եղի իմ հետ։ Ոնչը դոս բաղվի։ Բոլոր դիրքերում խաղացա։ Ոնց զուշ եղի այդ տեղից։ Լիլի հավակի քեզ էլ։ Լիլի ամենաշատը որ դիրքում է իր հավանում ֆուտբոլում խաղալը։ Բայց ամենաշատը որն է իր հավանում խաղալը։ Ամենաշատը ինչ ես ուզում ես ասես, ասեմ ապորնիկ։ Էդի դու ասացիր։ Դու ասացիր, ես էդի չեմ ասել, անգամ տենց բաներ ես ոնց կարամ ասեմ։ Հա։ Խի դավադ բառը։ Հա, չէ, ինչ է, ապորնիկը։ Չէ, շատ լավ բան է։ Բա դիրքա։ Հա։ Բայց կարաս փոխի։ Դեսին։ Լավ, Լիլի։ Հիմա դու մենք գիտենք, որ զբաղվում ես ֆիթնեսով։ Այո, շատ։ Իսկ դու ի՞նչ մարզասրահ ես հաճախում։ Մարզասրահ ես հաճախում, որտեղ միայն աղջիկներ են, թե տղաներ էլ կան։
Չէ, նայ Գրիգ ջան, որպեսզի այդ ավելորդ բաներից փոսափեմ, ես միշտ այնպեսի զալ եմ գնում, որտեղ մենակ տղաներ են։ Ծաբարենք Լիլի Մարտայինով միշտ անկեղծ ասում ա, բայց օրինակ Լիլի, դու շատ սպորտային ես, քո արտաքինից երևում ա, այո, միշտ դու փորձում ես առողջապրելակերպով զբաղվես, բայց քո պատճառով լիքը տղերք հեռվանում են առողջ ապրելակերպից, որտեվ քեզ նայում են, ստիպված սկսում են ծխել։ Այդ հարցը ոնց պետք է լուծենք, որ մեր մարդիկ էլ առողջ ապրեն հիմա, մի քիչ են ցանես, որ շատ չծխեն։ Դե բայց ծխելը որոշակի չափով, ինչքան գիտեմ, առողջ ապրելակերպի հետ կապ ունի։ Առողջ ապրելակերպ մի հաստատ ծխելու է տեսքը։ Դա ծխի։ Էդ որտեղ ես կարդացել սիգարետ կետեյեմու։ Դե նայած ինչ ես ծխում, այդ էլ կապ ունի։ Շատ լավ, Լիլի։ Սուտ կետը։ Եթե գանտել ես ծխում, շատ սպորտային է։ Ես մի քիչ ուրիշ բան եի ասում, չլսեցի։ Մենք ասեցինք, մենք չլսելու ենք տալիս այդ հումորները։ Շատ լավ, Լիլի, Լողավազանի հետ ինչպես ես։ Լողավազանի հետ ընդհանրապես շատ մոտ հարաբերությունների մեջ ենք, բայց ինչպես կվերաբերվես, եթե դու հայտնվես այն Լողավազանում, որտեղ Գորնա եւ Ենգյադեն։ Ես որտեղ Պոնչը մի քիչ փոխորելա։ Պոնչը։ Էլի սատի։ Պոնչը այդ միլիոնավոր մարդիկ են տեսել Պոնչը։ Ճիշտ, ճիշտ, ճիշտ։ Տեսել են, մարդիկ տեսել են Պոնչի հետ։ Բոլոր արկածները տեսել։ Մնացել է մենակ բասայինը ես ասեմ։ Պոնչը ինչ էր տեսել։ Պոնչը տենալու բան ունի նույնիսկ այն դեպքում, երբ որ Լիլի Մորտան չկա։ 100%։ Այո, դերևս հարցա։ Պոնչինը բնական է։ Գրիգ, եկեք Լիլին հրավիրում ենք, հրավիրենք այն բասեն, որտեղ մի քիչ փխտորելա Պոնչը։ Ես նոր տեսա։ Էսի կատակեր, կատակեր, կատակեր։ Շատ լավ, Լիլի, մենք ուզում ենք քեզ ուղեկցել Լողավազան, եթե հանդիսատեսը շատ բարձր ծափարի։ Ցանոթացակ իրար էս։ Այո։ Վերջ, եղավ Պոնչի երազանքը, ավարտվեց Սպորտ Կլաբը, հավերժ էլ երբեք չեն գալու։ Այո, Ղեղավոր ջան։ Ծաբարենք Լիլի Մորտոին։ Ահա։ Հիմա, բայց հիմա մենք պետքա ես առաջարկում եմ գորը դուրս գա։ Դուրս գա։ Այդ իր բնակարանից։ Հիմա տեսեք ինչա տեղի ունենալու այստեղ։ Ինձ թվում է մի քիչ ծանոթ բան է Լիլին։ Չէ՞։ Ես դի քիչ ծանոթ բան ա, չէ՞։ Ահա, չէ, մի դուրս արի այդ։ Ուրեմն ես առաջարկում եմ այս սարքը Լիլի Մորտոյի պատվին անվանել ենք Լիլիկոն։ Այս Լիլիկոնը առաջարկում եմ տալ ձեզ եւ հայերեն լեգենդար խոսքա, չէ՞, Չլոցի ասվածը։ Այդ խաղը խաղակ ու առաջինը չլվում հա Պոնչը։ Why khi? Համաձայն եք։ Բայց why? Եվարքյան, անգլեն չեն հասկանում այս մարդիկ։ Լավ, Լիլիկոնը երկու է, չի լինում։ Ես հիմա էսի տալիս եմ Գորին, հələ որ մի հատ նա, Սանով յոլա գնացեք։ Միջան, բայց ես որ բան եղավ, պիտի դու էլ տաս։ Ահա, հիմա էսի հասկանում ենք ով ինչքան է տիրապետում ջրային այս արվեստին։ Ձեր ծափարությունը երկու տերանք Պոնչը ոնց է չլդկվում։ Գնաց։ Լիլիկան ուրես։ Ուրա, ինչ եղավ։ Ուրա Սիլի, այսի։ Էդի չի։ Բայց է։ Էսա։ Լիլի ջան, ո՞նց է, դու չելի, ես էլ կոպեմ։ Լիլի, գոր գնա պաս ուզի։ Ես իդեմ որ Պոնչին է։ Չո, Լիլին է չելու։ Աստե Սիլի կոնկա։ Ուրա, մենք Սիլի կոնկա։ Սիլի կոնկա։ Պոնչի մոտ։ Չո, մի ոպե։ Ահա, հիմա ով է չելու։ Ուշադիր եղեք, մենակ սիլիկոնները բռնենք։ Այո։ Չէ, հենց էտա բուչիկը, ոչ թե սիլիկոնները։ Հիմա դու ես չես, Լիլի ջան։ Ահա, Լիլի ջան։ Արի, արի, հասի, ես քեզ պետք է։ Նայ, էտես, նայ, էտես, ֆայմում է, էտես, աֆերիստ բաներ անում, այ։ Ահա։ Որոք, էտվո։ Մոնտավորապես այս վիճակն է լինում Լիլի Մորտոյի վիրատությունից 30 րոպե առաջ։
Քայլա բրատ Լիլին, ահավոր ջրել։ Չէ, չէ, չես ուզում։ Չես ուզում, քիչ ես ուզում։ Ես եմ հավանում։ Քիչ ես ուզում։ Հետապարությունով ջրենք Լիլին։ Այստա։ Всё։ Գորնինգ դասմեն դու համել օպերատոր ես գալի։ Հա, ես համել օպերատոր եմ։ Կադրեր։ Մա գորնա չեմ Լիլի։ Պաքսիպեր։ Ասմա գրիկ բռնի։ Գրիկը բա բռնող տղա։ Բայ, դրա բախտն։ Արա։ Գնա։ Այ։ Գնա։ Գորջան, Գորջան, Գորջան։ Այ։ Ես պատանի ես դիկոնը։ Ա, կան, կարամ ես իտա։ Որպեսի բնական լինի, այսինքն Վերջին անգամ Լիլին արդ։ Վերջին անգամ։ Ոչ, տենց վրեն պետք է նստես։ Լիլի ջան, որ այդ շույն այդ կարող ա քենս եկալա։ Հա, երկու հատ դարավ։ Բա քեզ թվում ա մենակ դու երկու հատ ունես եւ այ քեզ բա։ Սենց ասեմ, մենք 3 հատ ունենք, բա քոնը ուրա։ Ես մի փոքր մեկն եմ խառնել 5 հատ կայ։ Լավ, մի վարքան։ Ես համարում եմ, որ մենք իրականում այս ամենի չարելենք նա համար, որպեսզի Լիլին սկսի չվախենա ջրից։ Ես ջրի մեջ չեմ։ Եկեք ծափարենք բարձր Լիլի մորտոնին։ Շատ բարձր։